Ոչ, ոչ. Լսեք, նախ եկեք արձանագրենք, որ արդեն երկրորդ անգամ, երկրորդ կարևորագույն հարցի հետ կապված քաղաքական մեծամասնությունը ձախողեց ազգային ժողովի արտերտ նիստ։ Եթե հիշում եք, առաջին մեր նախաձեռնությունը սահմանազատման և սահմանագծման առիթով էր և քաղաքական մեծամասնությունը պատճառաբանեց, որ հայտարարության մեջ կան մեր քաղաքական գնահատումներ, այդ պատճառով ու այդ բացատրությամբ իրենք չեն մասնակցում ազգային ժողովի արտերտ նիստի։ Երկրորդ հայտարարությունը ինչ տեղի ունեցավ։ 21 թվականի հունիսի 15-ին օկուպացված Շուշիում Ադրբեջանի և Թուրքիայի միջև կնքվել է ըստոյության ռազմաքաղաքական դաշինք, որը ամբողջությամբ ուղղված է Հայաստանի Հանրապետության դեմ։ Շատ հստակ խոսվում է այդ փաստաթղթում Զանգեզուրի միջանցքի մասին, ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացը կասեցնելու մասին, և այդ փաստաթղթով արձանագրվում է պատերազմում ձեռք բերած իրենց առավելությունները, և ըստ էության հայտարարվում, որ Արցախի հարցը փակված։ Եվ այդ հռչակագիրը վավերացվել էր Ադրբեջանի և Թուրքիայի խորհրդարանների կողմից։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը, իբրև առաջնային մանդատ ստացած պետական կառույց, պարտավոր էր իր վերաբերմունքը արտահայտել այդ հակահայկական փաստաթղթի վերաբերյալ։ Եվ Հայաստան դաշինքը հանդես էր եկել հայտարարության տեքստով, որտեղ ընդամենը գրված էր, որ օկուպացված Շուշիում ընդունված փաստաթուղթը անընդունելի է մեր համար։ Եվ քաղաքական մեծամասնությունը առանց որևէ լուրջ փաստարկի բոյկոտեց, իսկ Արտաքին Հարաբերությունների Հանձնաժողովում բացասական եզրակացություն տվեց այս նախագծին։ Սրանով հստակ պետք է արձանագրել, որ քաղաքական մեծամասնությունը ըստ էության վավերացնում է այդ փաստաթուղթը և սպասարկում Ադրբեջանի ու Թուրքիայի շահերը և Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիները, ովքեր դեռ կասկածում էին, որ այս իշխանությունը որևէ և առնչություն ունի Հայաստանի, Արցախի և առհասարակ հայ ժողովրդի շահերի հետ, սա ևս մեկ փաստ, որ տեսնեն և համոզվեն։ Պարոն Սաղաթելյան, իրենք չեն ընդունում, որ վավերացում են այդ հռչակագիրը, իրենք պնդում են, որ Արկուրս նախարարությունը մեկ անգամ արդեն անդրադարձել և դատապարտել է, և կրկնությունների կարիք այլևս չկա, այսինքն այնինչ ասել է, արդեն ուժի մեջ է։ Այդ դեպքում թողնման հայտարարություն անում ենք։ Ակնհայտ է, իրենք խուսափ, մենք իմիջիայլոց ավելի մեղմ ձևակերպումներ էինք տվել, քան այն հայտարարությունը, որը արել էր Հայաստանի արտաքին գործերի նախարարը մայիս ամսին։ Սա խուսափել է, սա ըստ էության իմիջիայլոց մեկ անգամ ևս ուզում շատ հստակ արձանագրել, որ սրանից հետո, եթե քաղաքական մեծամասնությունից որևէ մեկը ասի, որ հայ-թուրքական հարաբերությունների ժամանակ նախապայման չկա, սա ընդամենը երեսպաշտությունը և մեր ժողովրդին ու հասարակությանը ձեռ առնելու փորձ։ Հստակ այդ նախապայմանները կան, և այն պրոցեսը, որ տեղի ունենում, նաև ընդ որում վաղվա հանդիպման, ավելին ձեզ ասեմ, ես կարծում եմ, որ իրականում երկու կողմերը քննարկում են փաստաթուղթ, հակառակ պարագայում ինչի մասին են բանակցում։ Ես կարծում եմ, կա փաստաթուղթ և մի օր հայ-թուրքական հարաբերությունների հակառակ պարագայում, եթե խոսքը գնում է Հայաստանի և Թուրքիայի միջև դիվանագիտական հարաբերություններ հաստատելու մասին, դրա համար երկար քննարկումների հարց կամ բանակցությունների առարկան որն է, թող մեկ նախադասությամբ հայտարարեմ, որ երկու երկրների միջև հաստատվում է դիվանագիտական հարաբերություն, փոխանակում են դեսպաններ։ Սա է պրոտոկոլը, վերցրեք, տեսեք այն մնացած երկրների հետ ինչպես է դա տեղի ունեցել։ Իսկ եթե իրենք շարունակում են բանակցությունները, դա նշանակում է, քննարկում են հայ-թուրքական հաշտեցման փաստաթուղթ, որտեղ ոտնահարված է լինելու մեր բոլոր շահերը ու ըստ էության հրապարակային կամ գաղտնիքերով արտացոլված են լինելու Թուրքիայի և Ադրբեջանի պայմաններ։ Երեկ Ալիևը ասել է, կարծեմ Պուտինի հետ
այդ հանդիպման ժամանակ, որ ըստ էության Հայաստանը պետք է դուրս բերի Զորքը Արցախից եւ դա ամրագրված է իրավական փաստաթղթով եւ իրավական փաստաթղթով ամրագրվածը չի անում Հայաստանը։ Այսինքն սա նշանակում է, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթում որոշակի շարունակում են էլի գաղտնիքներ մնալ, որոնք որ խոստումների տեսքով չեն զուտ։ Ալիևը ըստ էության չի ասել, շատ ուղիղ է ասել, ասել է որ հայկական զորքը պետք է դուրս գա Ղարաբաղից եւ պետք է ապահովի կապ Ադրբեջանի եւ Նախիջևանի ինքնավար հանրապետության միջեւ։ Շատ ուղիղ դա հայտարարել են նաեւ Ռուսաստանի մայրաքաղաք Մոսկվայում։ Իրենք իրենց պահանջներից երբեք չեն հրաժարվել։ Տեսեք, այս մեկնաբանության հարց նոյեմբերի 9-ի փաստաթղթի այդ համապատասխան կետը իրենք մեկնաբանում են այդպես։ Բայց գիտեք ինչ, Ադրբեջանը շատ ցանկություններ ունի։ Եթե մենք առաջնորդվենք Ադրբեջանի եւ Թուրքիայի ցանկություններով, ընդ որում մենք հիմա առաջնորդվում ենք այդ ցանկություններով, դա հայկական երկու պետականությունների ոչնչացումն է։ Դա իրենց ցանկությունն է, իրենք գնում են այդ ճանապարհով, իսկ Հայաստանի Հանրապետության օրվա իշխանությունները շարունակ բավարարում են այդ ցանկությունները։ Ուրեմն ի՞նչ անել, որ չբավարարեն ընդդիմությունը։ Հերոսնել այս իշխանություններին, ուրիշ տարբերակ չկա, նաև սա եւս, տեսեք, մի հաստատում եւս, բոլոր նրանք, ովքեր ասում են, որ գիտեք ինչ կա արտաքին քաղաքական հարցերում, ընդդիմությունը եւ իշխանությունը պետք է գործեն միասնական, եւ մենք եւս այդ տեսակետին ենք, որ գտնվում ենք մեկ նավի մեջ, ներքաղաքական հարցերը մի բան են, երկրի արտաքին քաղաքական շահերը եւ երկրի առջև կանգնած մարտահրավերները, այո, շատ հաճախ պետք է միասին դիմադրենք եւ պայքարենք դրա համար, բայց սա եւս մեկ փաստ է, որ խորհրդարանում հարցերը չեն լուծվելու, իրենք պատրաստ չեն, իրենք շարունակում են սպասարկել թշնամու շահերը եւ միջոցը ու հնարավորությունը երկիրը ստեղծված իրավիճակից դուրս բերելու կամ էլ ճանապարհ հեռացնել օրվա իշխանությունը։ Երբ հեռացնելու փոսաղը, երբ հաջորդ ընտրությունների ժամանակ է։ Չէ, հաջորդ ընտրությունների ժամանակ Հայաստան չի լինի, որ մի հատ էլ իշխանություն հեռացնենք։ Շատ ենք խոսել այդ մասին, մենք պետք է դիժեցնենք եւ ձախողենք այս պարտվողական օրակարգը, Հայաստանը մեկ անգամ եւս նոր կորուստների, նոր պատերազմի տանելու իրենց քաղաքականությունը։ Ուրիշ ինչպես կազմակերպել մեր հասարակությանը, այս օրակարգերի դեմ ձևավորել համազգային, համաժողովրդական շարժում եւ հեռացնել, ուրիշ տարբերակ չկա։ Հրաժարվում են ձեր նախկինում ստանձնած բաներից, հա, մարտավարությունից չեք ուզում հրաժարվել։ Ոչ միայն չենք հրաժարվում, այլ մեկ անգամ եւս հաստատում եմ ու ասում եմ այն, ինչ մինչեւ հիմա արել ենք եւ ընդունում եմ, որ մեր քայլերը եւ գործողությունները այս իմաստով դանդաղում են։ Գիտեք, շատ շատերը այս ժամանակահատվածում նաև մտածում են, որ գուցե ամեն ինչ այդպես չէ, ինչպես ասում ենք մենք։ Այս փաստերը, այս ամբողջ պրոցեսը դրա մեկ անգամ եւս դրա ապացույցն է։ Ես կարծում եմ Հայաստանում արդեն մթնոլորտ փոխվումը, մեր հասարակությունը, ժողովուրդը հասկանում է, որ այս իշխանության, եթե այս իշխանությունը մնա իշխանության առաջկա Իում, այսինքն մինչև ձեր ասած հաջորդ ընտրություններ, մեր երկրից ոչինչ չի մնա։ Հետևաբար մենք մոտիվացնող չկա, հասկանում եք, իրենք ասում են, մենք ձեզ փոխանցում ենք իրենց դժգոհությունները, որ դուք ձևավորում եք դեմոկրատիան շարժում, նաև ասում են, ինչու Սերժ Սարգսյանի բանակցություններ սկսելու շրջանում Հոյդայի դրսի ուժերը կարողացան այսպես ակցիաներ անել, հնչեղ ակցիաներ անել, բայց նրանք այսօր Նիկոլ Փաշինյանին ազատորեն թույլ են տալիս իր բանակցին ուղարկի Թուրքիա հանդիպումների քչլի կամ չգիտեմ Վիեննա կամ ինչ որ այլ վայր։ Նկատի ունեն ինչու այսօր չի արշավում նույնքեր կարճ պատասխանեմ դաշնակցությունից որևէ մեկը թող այլ ակնկալիք չունենա, դաշնակցությունը այս պայքարում դինելու է առաջա մարտիկ, սա մեր համար գաղափարական նշանակություն ունի, մենք մեր ամբողջ կենսագրությամբ եւ գործունեությամբ դա բազմաթիվ անգամ ապացուցել ենք, առաջկամ եւս կհամազգեք։ Մենք վիժեսնելու ենք հայ-թուրքական այս սիրախաղը, Հայաստանը չպետք է դառնա թուրքական վիալը։ Այս ուղղությամբ ինչ հնարավոր է անելու ենք, մենք ամեն ինչ անելու ենք, որ չստորագրվի։ Եվ ձեզ մի անգամ ասել եմ, հիմա էլ եմ ասում, այսինքն մենք
procesul pentru că înțeles tânăng, voște hete vânt nerit dem pai care în câlin pe tânăng gordiran ce hasne. Ima duc șarun a câștigat casel ba, ies asmăm arătșcaim pentru că gătneng hasară cu cine cazma care pe luciist zevere e metod nere. Dursgang, aveli line, e șat gorsna campanie. Arzain aicelizunere, șarna cumen, arăcicaium, ievas, da, teri, unenale, volte, menk, mecapes, care vor menk, naiv, mer marzain, benarciciana, liarge, informația talu, cazma, kepel, gorsuntat. Asta e scurti, da, asta e caim, dar asta e nimice, hazum, ar ce goiți, nu, ia, simt că e foliul ca acția mea, activ ce ne-a lucrat. Հավատալու որևէ հիմք չունենք, որովհետև կա շատ փաստացի տվյալներ, կա գործընթաց, որին Հայաստանի Հանրապետության իշխանությունները հրապարակային չեն պատասխանում. Սրանից կարևոր ուղիական փաստ, այս իմ ասածները հաստատելու են բոլոր գնահատականները, որ ունենք այս իշխանությունների վերաբերյալ մեկ անգամ եւս փաստելու կարծում եմ չկա։ Երեք դուք հանդիպել եք հիմա։ Դա եկեք ստեղից սուզի ջան։ Վերջերս Ռուսաստանը ճանաչեցա Լուգանսկի եւ Դոնեցկի անկախությունը ու դրանից հետո տարբեր կարծիքներ են հնչում, որ ճիշտ ժամանակն է, որպեսզի Հայաստանը եւս օգտվի առիթից եւ Արցախի անկախության ճանաչման հարցը եւս բարձրացնի։ Դուք ինչ տեսակետ ունեք սրա վերաբերյալ։ Իսկ այս տեսակետը, որ ճիշտ պահնա Արցախի անկախության հարցը եւս բարձրացնելու համար։ Տեսեք, այսօրվա Հայաստանի Հանրապետության իշխանությունների վարած քաղաքականությունը ամբողջությամբ այլ բանի մասին է հուշում։ Այսինքն կառավարության ղեկին հայտնված անձի ձևակերպումները Արցախի վերաբերյալ ամբողջությամբ այլ քաղաքականություն է եւ վախենում եւ սարսափում են Արցախի ինքնորոշման հարցը շատ հստակ բարձրացնելուց։ Հետևաբար այս իշխանություններից նման ակնկալիք ունենալը դա անհույս գործ է, հետևաբար այդ ակնկալիքը մենք չունենք։ Իսկ ինչ վերաբերվում է Ռուսաստանի Դաշնության այն հիմնավորումները, որ տրվեցին Դոնեցկի եւ Լուգանսկի անկախության ճանաչման համար, այդ հիմնավորումները ինքնորոշման, անվտանգության եւ այլ ամբողջությամբ տեղավորվում են նաեւ Արցախի պարագայում, նաեւ պատմական որոշ դրվագներ հաշվի առնելով։ Դուք երեք հանդիպում եք ունեցել հիմնապատիվական հետ։ Պարոն Սաղաթելյան, կխնդրենք այդ մասին խոսեք եւ մի այսպիսի ճշտում ասացիք, որ այս շաբաթվա վերջին սկսելու է Սփյուռքի տարբեր անկյուններում փաստորեն ակցիաներ կիրականացվեն Սումգայիթի ջարդերի օրը հիշատակելու առիթով։ Սա կատարված փաստ է, կատարված ակտ է, բայց մենք հաջորդ Սումգայիթին կարծես թե սպասում ենք զուտային պատճառով, որ անընդհատ գաղտագողի փաստաթղթեր են ստորագրվում եւ բանավոր փոխմբռնման մարտիկ տուն են զիջում Թուրքին։ Այս պարագայում մենք կանխարգելելու գործընթաց ի վերջո կոնկրետ սկսելու ենք թե ոչ։ Սկսելու ենք միանշանակ, որովհետև այս գնահատականներից հետո շատ կոնկրետ քայլեր եւ գործողություններ չձեռնարկելը բնականաբար կլինի անտրամաբանական, եւ եթե
չձեռնարկեինք եւ նման մտադրություն չունենայինք, անիմաստ էր այս ամեն ինչի մասին խոսել։ Այո, մենք այս իմաստով շատ ուղիղ ուզում եմ ասել, ունենք պատասխանատվության մեր բաժինը, որովհետեւ խորհրդարանական ամենամեծ ընդդիմադիր ուժն ենք ներկայացնում։ Հետևաբար այս իմաստով մենք չենք խուսափում մեր պատասխանատվությունից, ասում ենք, որ շատ հստակ գործընթաց լինելու է, բայց տեսեք, այս պրոցեսը, այն որ ասում ենք պետք է նաև իրավիճակը հասունացնենք, խնդրում եմ սրան ուշադրություն դարձրեք, այս պրոցեսը այդ հասունացման գործընթացի մի մասն է։ Ես վստահ եմ, որ հիմա մեր հասարակության մեծամասնությունը նաև այս գնահատականներից ելնելով պետք է որոշում կայացնի։ Այսինքն սրանք քայլեր են եւ պրոցեսներ են, մենք իրականում սա ուզում ենք անենք հանուն մեր երկրի եւ Արցախի, ոչ թե ընդդիմության դեմքը, իշխանության դեմքը ավելի պատրվելու եւ բացահայտելու։ Բայց քանի որ իրենք չգնացին այդ ճանապարով, հանուն երկրի անային այս հայտարարություն, ուրեմն հակառակը պետք է պատրաստ իրենց իրական դեմքը եւ ասես մեր ժողովուրդը որպեսզի տեսնի, թե ովքեր են այսօրվա իշխանության գլխին հայտնվածները, դա մեր հասարակության այն հատվածին է վերաբերում, որ ովքեր դեր կասկածում են կամ անտարբեր են։ Իսկ ինչ վերաբերում է Եվրամիության պատվիրակության այդ հանդիպմանը, այո, մենք 3 երեկոյան ունեցել ենք հանդիպում պատվիրակության հետ, բավականին մանրամասն քննարկել ենք Հայաստանի եւ անվտանգային հարցերը եւ նաեւ ներքաղաքական հարցերը, այդ թվում շատ ուղիղ եւ հստակ փոխանցվել է այն հետընթացը ժողովրդավարության իմաստով, որ տեղի ունենում մեր երկրում շատ կոնկրետ օրինակներով, եւ իմ մոտ կա այն տպավորությունը, որ միջազգային կառույցներին շատ հաճախ եւ Հայաստանի իրենց տիրապետության տակ գտնվող քաղաքասարակությունը եւ իշխանությունները մոլորեսնում են եւ սխալ տեղեկություն տալիս Հայաստանի իրական ներքաղաքական գործընթացների եւ ժողովրդավարական պրոցեսների։ ԵՄ-ի ներկայացուցչական գրասենյակի մոտ ընդդիմադիրները եւ մտավորականներ մեծ ակցիա կազմակերպեցին եւ նրան տուն վերադարձեք, այսպես կոչերով դիմեցին, բայց ԱՄՆ դեսպանը ընդամենը 8 ժամ հետո տարածեց հայտարարություն, այսպես մեսիջ անելով, որ ինչպես գործել եք, այնպես էլ շարունակեք։ Հիմա դուք փաստորեն 3 հանդիպմանը նորից պնդել եք, որ ինֆորմացիան հստակ եւ պատշաճ չի ներկայացվում, իրականությունը շատ ուղիղ կոնկրետ դեպքերով փոխանցել ենք այն, ինչ որ կա, որովհետեւ մենք այո, նաև մեծապես կարևորում ենք Հայաստանում ժողովրդավարական գործընթացները, իրական բարեփոխումները, բայց այն, ինչ որ կատարվում է այսօր, դա ժողովրդավարության, մարդու իրավունքների, ազատության, մամուլազացության հետ որևէ կապ չունի եւ շատ ուղիղ իրենք գնում են երկրում մեկ անձ իշխանություն կամ բռնապետություն հաստատելու ճանապարհով։ Այս մասին մենք, ես չգիտեմ, ում սրտով է, ում սրտով չի, բայց սա մեր պարկն է իրական պատկերը ներկայացնելու եւ այս իմաստով ասել ենք։ Իսկ ինչ վերաբերում է արտաքին քաղաքական ու անվտանգային հարցերին, շատ հստակ փոխանցել ենք այն մեր մոտեցումները, որ հաճախ անում ենք հրապարակային, այս հանդիպման մասին նաեւ առաջիկայում կլինի պաշտոնական հաղորդագրություն։ 3 նորից ոստիկանների հետ բախումների արդյունքում կոտրվել է ձեր հոյդայի ներկայացուցիչներ, անդամ ներողություն, համակիներից մեկի ձեռքը, մինչ այդ հիշում եք, գլուխ էին կոտրել նրանք եւ անպատիժ են մնում, 3 անգամ լրագրող են բաժին բերման ենթարկել եւ պահել են նրան 5 ժամ ոստիկանական բաժանմունքում։ Այսպիսի գործողություններին լուր հետևում է ԱՄՆ դեսպանությունը, մնացած ներկայացուցիչները եւ զուգահեռ փաստորեն ձեր ներկայացած փաստարկները, փաստորեն ստացվում է իրենք տեղյակ են, իրենք լուր են, բայց չի փոխվում մարտավարությունը, հա։ Նախ չէի ուզի ձևակերպել դաշնակցության երիտասարդության, այլ ոստիկանության ու ոստիկանության միջև բախում։ Իրականում մենք մեր երիտասարդները շատ հստակ պահանջավորակարգով իրենց բողոքն էին արտահայտում ընդդեմ Եվրանեստի ժողովին մասնակցող Ադրբեջանի պատվիրակների։ Ոստիկանությունը բիրտ, կոպիտ եւ ապորինի ուժը կիրառել երիտասարդների նկատմամբ, այդ թվում երիտասարդ աղջիկների անչափահաս պատանու
որոնք նաև ստացել են վնասվածքներ, վերջում էլ հարուցել են քերական գործ։ Այս բիրտ ուժի կիրառումը ես պայմանավորում եմ նրանով, որ իրենք ցանկանում են կրկին դուր գալ Ալիևին ու Էրդողանին։ Գիտեք, ինչքան տրամաբանականեր ու ինչքան նորմալ, որ հայ երիտասարդները ինքնասիրություն արժանապատվություն ունեցող հայ մարդը իր վրդովմունքն էր արտահայտում։ Երբ որ մենք այսօր ունենք Ադրբեջանում գերիներ, երբ որ ունենք անհետ կորածներ, հազարավոր զոհեր, հայրենիքի կորուստ, ու այդ իրավիճակում Ադրբեջանի պատգամավորները գան հանգիստ, վայելեն մայրոց հյուրանոցում, այո, այսինքն ու այդ ընթացքում էլ հայտարարեն, որ Արցախի հարցը փակված։ Ես կարծում եմ, մեր հասարակության ու մեր բոլորի արձագանքը շատ մեղմ է եղել այս օրերին, պետք է լիներ ավելի կոշտ, ավելի ընդգրկուն, դա մեր բնական, մարդկային և կարևոր իրավունքներ, որ պետք է իրացվեր։ Իսկ ոստիկանությունը շարունակում է իրեն պահել խայտառակ կերպով, երեկվա պավազքը դրա պարզ վկայությունն է։ Ինչպիսին է միջազգային կազմակերպությունների վերաբերմունքը, մենք շատ ուղիղ ասում ենք, որ երկակի ստանդարտները շատ հաճախ կիրառվում իրավիճակին իրական գնահատական տալու համար։ Ժամանակին նրանք լրագրողների հետ ժամը մեկ կապի մեջ էին, մասնավորաբար ինձ հետ ժամանակին շատ բաներ էին անում, բայց հիմա նրանք ընդհանեն աչք են փակում եւ իրենց չի հետաքրքրում, անգամ զեկույցներում չի հրապարակում։ Դա կարող ենք ասել եւ թիմ ընտրությունների, եւ դատարանները շրջափակելու, եւ դատավորի բազմաթիվ քաղաքբանտարկյալների, մենք մինչեւ հիմա այս ամենի հետ կապված չունենք պատշաճ եւ ամբողջական արձագանք։ Շնորհակալություն։